Զորակոչի հերթական օրվա արտահերթ զինակոչիկը Վարդան Բադալյանն է, Պոլիտեխնիկական համալսարանի ուսանողը, տարգիտմամբ ընդունվել էր բուհ ու ընդհատել ուսումը զինծառայության մեկնելու համար։ Շուտ ծառայեմ, շուտ գամ։ Հետո ասենք ինչ-որ բան էլ եթե ունեմ հիմնելու, ավելի լավ կնի ծառայությունից հետո հիմնեմ։ Հիմա մյուսների հետ ու սահմանված կարգի համաձայն անցնում է վերջնական բուժզննումն ու ներկայանում զինվորական կոմիսարին, պատրաստ է հայրենիքի հանդեպ պարտքը կատարելու։ Զորակոչի ամեն օրը սկսվում ու անցնում է այսպես՝ տարածքային զինկոմիսարիատ ներկայանալով ու վերահաստատելով պատրաստակամությունը բանակում ծառայելու համար։ Զինկոմիսարի մաղթանքից հետո էլ բոլորը հավաքվում են Բաքում ու լսում ծնողների վերջին խորհուրդները։ Գույություն ունի ծառայություն, պետք է կատարես։ Մեկը գնացել է, մյուսն էլ պետք է գնա։ Բոլոր տղաները պետք է ծառայեն բանակում, բոլոր։ Ավանդույթի ուժով ու հոգևորականների օրհնությունը ստանալու համար զինակոչիկները մինչև հավաքական մեկնելը շարժվում են Սուրբ Աննա եկեղեցի։ Եվ վերջին գրկախառնությունն ու մաղթանքը մեկնելուն ընդառաջ այստեղից էլ սկսվում է զինակոչիկների երկամյա ծառայությունը, թե որտեղ կծառայեն, կընտրեն իրենք կենտրոնական հավաքականում և վիճակահանությամբ։ Դավիթ Դավթյան, Վահե Այվազյան, Զինուշ։